Gümrük Մերկուրովյան բանակցականը դպրոցի տարեվերջան հաշվետվություն ցուցահանդեսը կազմակերպվել էր տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի մասնաշենքում։ Նկարչական դպրոցում բացակայում են համապատասխան հարմարությունները և ստիպված են յուրաքանչյուր ուսումնական տարվա ավարտին հաշվետու ցուցահանդեսներն իրականացնել տարբեր թալիչներում, ասել են նկարչական դպրոցի տնօրեն Սամվել Գալստյանը։ Նա նաև անդրադարձել է դպրոցի և կենտրոնի միջև ձևավորված համագործակցությանը։ Ցուցահանդեսից հետո նկարչական դպրոցի թվով 16 շրջանավարտներին հանձնվել են ավարտական վկայականներ։ Մեր գենպատակը և դպրոցի տնօրենության և տեխնոլոգիական կենտրոնի գենպատակը դա Գյումրում շնորհալի երեխաների զարգացման հնարավոր համար մաքսիմալ հնարավոր լավ պայմաններ ստեղծելն է, մաքսիմալ աջակցել երեխաներին, որ իրենք կարողանան թե մասնագիտական կողմնորոշման հարցում ճիշտ ճանապարհ ընտրեն, թե իրանց որակավորման բարձրացման հարցերը կարողանան շատ արագ և որակով լուծել։ Շատ պատահական ստացվեց այս ամեն ինչը, նկարները ուղղակի մենք երբ որ բերեցինք, ներկայացրեցինք, որ ունենք այսպիսի ինչ-որ մտադրություն, շատ ուրախ ընդունեցին մեզ, շատ սրդաբաց ընդունեցին համագործակցության համար, որովհետև շենքը տրամադրեցին արդեն մեզ, բավական դուք տեսնում եք ինչքան մեծ տարածք է, և բացի դրանից արդեն մի կարաչ եկա, որովհետև գիտեք ինչ, եթե մենք վերցնենք զուտ ակադեմիական սկզբունքներով դասավանդումը, մենք շատ հետ կմնանք ժամանակից, որովհետև գիտեմատեխնիկայի տարը բոլորդել շատ լավ գիտեք, և բավականին փայլուն կերպով ժամանակակից և դասարդությունը մեր ակադեմիայի ուսանողներն էլ իրենք եսպես համընտաց են